Մեկնար կել եմ Միասնիկյան պողոտայում միջին օրոքման աշխատանքները, 3357 մետր է ընդհանուր ճանապարհի երկարությունը։ Ամբողջությամբ կահավորվում է նախ ճանապարհային նշաններով, կահավորումից հետո սկսում ենք արդեն մեր հիմնական բուն աշխատանքները, ոնց որ երթևեկությունը անվտանգ լինի։ Իրականացվելու ասֆալտ բետոնե ծածկի ֆրեզում, ասֆալտ բետոնե ծածկի ֆրեզումից հետո իրականացնում ենք դիտավորերի բարձրացում, ինչպես նաև զուգահեռ իրականացնում ենք փոսային աշխատանք, ինչպես նաև իրականացնում ենք հարտեցում։ Հարտեցման աշխատանքները ավարտելուց հետո իրականացնում ենք արդեն ասֆալտ բետոնե ծածկի տեղադրումը 5 սանտիմետր հաստությամբ։ Աշխատանքները մեկնարկում են գիշերը ժամը 23:00-ից հետո, քանի որ այս փողոցում հնարավոր չէ լինի ցերեկային ժամերին աշխատանքները իրականացնել, այդ իսկ պատճառով միայն գիշերներն են աշխատում։ Քանի որ Միասնիկյան պողոտան շատ ծանրաբեռնված է, այդ իսկ պատճառով փորձում ենք մասնակի կատարենք աշխատանքները։ Այս փուլում փակել ենք երկու երթևեկելի գոտին, որը ասֆալտապատումից հետո կբացենք երթևեկության համար և կփակվի մյուս երթևեկելի գոտին։ Նախատեսված է մի ամսվա ընթացքում վերջացնել ամբողջ փողոցը, բայց ամեն ինչ կանենք, որ ավելի շուտ վերջանան աշխատանքները։